Hallelujah. Hallelujah. Amen. Ինչքան քաղցր է, չէ՞ Տիրոջ ներկայությունը։ Hallelujah. Լսի քո խնդիրների լուծումը հենց այդտեղ է, գիտես։ Երբ որ ինքը մի հատ գալիս գրկում է, մի բառ խոսում է, Hallelujah. Եթե կարող եք նստեք, շնորհակալություն Սառնե ջան, Hallelujah. Այնքան հավես է։ Որ ինքը գալիս է, դու քո առնելունը առնում ես։ Հալելույա։ Իրա հպումը մեզ կյանք է տալիս, ամեն։ Ես շատ եմ ես ասում։ Ինչպես ձուկ առանց ջրի, որտև ջրից է առաջացել, ինչպես բույսը առանց հողի, որտև հողից է առաջացել, այնպես էլ դու առանց Աստծո հպման, որտև դու ստեղծվել ես Աստծո հպումով, իրա մատներն են քեզ ստեղծել։ Ամեն, չես կարող ապրել։ Ջուրը ձկանն է կյանք տալիս, հողը բույսին է կյանք տալիս, Աստծո հպումը, Աստծո հետ հանդիպումը, Աստծո ներկայությունը քեզ է կյանք տալիս։ Քեզ դա կարա տարբեր կողմերով դրսևորված լինի։ Իր խոսքով, իր հպումով, իր գրկելով։ Ամեն։ Գիտեք, մեկ ասում եմ, կարող է մեզ էտա պակասում։ Մենք գնում խոսում, աղոթքի սենյակում խոսում ենք, հետո բայց ոնց է լինելու, բայց չտվեցիր, բայց հարցը, բամուսնուց հարցը ու դուրս են գալիս, ու բայց կարող Աստված սպասում է, որ դու գնաս նստես քո անկողնու վրա, կամ քո բազկաթռին, ու ասես, պապ, եկել եմ, արի։ Դեք ես ինչքան եմ անում, գնում եմ, ասում եմ, եկել եմ, արի։ Գալիս է ինքը։ Դու կասես, ես անում եմ, չի գալիս։ Հնարավոր չի։ Իրա խոսքը չի ստում։ Հակառակը, ինքը ասել է, երբեք քեզ չեմ թողել։ Աստծո հետ կյանքը լավ է։ Աստծո հետ կյանքը հեշտ է։ Աստված չի եկել, որ քո կյանքը դժվարացնի։ Հասկանում եք, Աստված չի եկել, որ քո կյանքը խառնի իրար։ Աստված չի եկել քո կյանք, որ խառնաշփոթ բերի։ Աստված չի եկել քո կյանք, որ մի հատ էլ գրուզ ավելացնի։ Այն ծանրության տակ խեղդվում է, Հիսուսն էլ եկավ, այս պատվիրանները դրեց վրես, էլ չգիտեմ ինչ անեմ։ Տենց չի։ Այս պարտքերս էլ քիչ էր, մի հատ էլ 10-րդ դրին վրես։ Տենց չի։ Հիսուսը եկել է քո կյանք, որ հեշտացնի քո կյանքը, որ երջանկացնի քո կյանքը։ Ինքը ում հետ հանդիպում էր, այդ մարդը երջանկանում էր, այդ մարդը չէր դժբախտանում։ Հիսուսի հետ հանդիպող մարդիկ Հիսուսից հետո չէին դժբախտանում։ Հիսուսի հետ հանդիպող մարդիկ Հիսուսից հետո երջանկանում էին։ Հասկանում եք։ Այսօրվա քրիստոնեությունը պիտի հիմնված լինի Քրիստոսի վրա, ոչ թե ինչ-որ մեկի ուսմունքի վրա։ Այսօր մենք պիտի տեսնենք Աստծուն որպես սիրող հայր, ոչ թե որպես դաժան դատավոր։ Եթե դու չես պատկերացնում Աստծուն, եթե դու չես պատկերացնում, թե Աստված ինչպիսին է, սիրելիս նայ Հիսուսին։ Եթե դու կարդում ես խոսքը ու չես պատկերացնում Աստծուն, նայ Հիսուսին։ Նայ Հիսուսին։ Որովհետև Կողոսացիս առաջի գլուխը ասում է, որ եկեք իրար հետ կարդանք Կողոսացիս 1:15 նա աներևույթ Աստծու պատկերն էր։
Նա աներևույթ Աստծո պատկերն էր, բոլոր ստեղծագործություններից առաջ ծնված։ Նա աներևույթ Աստծո պատկերն էր, Աստված աներևույթ է, բայց Քրիստոսը Աստծո պատկերն է։ Եթե դու չես հասկանում Աստծո պատկերը, ոնց է Աստված, դու պիտի ում նայես, Քրիստոսին։ Մենք ոնց ենք ստեղծված, Աստծո պատկերով ու նմանությամբ, ուրեմն մենք ում պես ենք այս երկրի վրա, Քրիստոսի, որովհետև Քրիստոսը աներևույթ Աստծո պատկերն է։ Այդպես է թե չէ։ Դրա համար Հովհաննես առաքյալը ասում, ինչպես նա էր երկրի վրա, այդպես էլ մենք ենք, որտև մենք իր պատկերով ենք, նոր արարածը իր պատկերով է։ Հիմա Քրիստոսը աներևույթ Աստծո պատկերն էր։ Եթե դու չես պատկերացնում Աստծուն, նայ Քրիստոսին։ Եթե դու պատկերացնում ես Աստծուն, էլի նայ Քրիստոսին, ավելի լավ կպատկերացնես։ Դե ես չգիտեմ Աստված ոնց է, ինձ ասել են, Աստված հիվանդություն է տալիս։ Ինձ ասել են, Աստված ուզում է սենց փորձելով, տանջելով մի հատ հələ հասկանա։ Ես հələ վերջում կդիմանամ, թե տենց գզգզված մազերով քյավտար, կեղտոտ, վերջում սենց հազիվ կհայտնվեմ բանում, դրախտում։ Այդ Աստծո կամքի իմ համար։ Եկեք նայենք Քրիստոսին, հասկանանք Աստծո կամքը մեր համար։ Ինչ էր անում, Քրիստոսը երբևիցե ինչ-որ մեկին հիվանդություն է տվել։ Քույրիկ վերցրու այս հիվանդությունը, որպեսզի քո հավատքը աճի։ Որտեղ է գրած։ Ղուկաս 32-ում, թե Մարկոս 17-ում, թե քո ավետարանն է դա։ Այսօր Աստծո ժողովուրդը, սիրելիներս, ինքը չունի, որովհետև ինքը Աստծուն ճիշտ չի պատկերացնում։ Ինքը իր խնդիրներից դուրս չի գալիս։ Ոչ թե նրա համար, որ Աստված ուզում է, որ ինքը մնա այդ խնդիրների մեջ։ Ոչ թե նրա համար, որ Աստված ուզում է, որ ինքը մնա այդ հիվանդության մեջ։ Այլ որովհետև ինքը իրան չի ճանաչում, ու Աստծուն ճիշտ չի պատկերացնում։ Որովհետև Աստված կյանքի եւ աստվածապաշտության համար այսօր վրույրը կարդում էր, ամեն բան տվել է մեզ։ Նրա որդու ճանաչողությամբ, էպիգնոսիս, ճանաչողություն, անձնական փորձառության ու հետազոտության ընթացքում հայտնաբերած ճանաչողություն, որի ընթացքում ինչ-որ մեկը քնած գիշերը, քնած, այն մեկը խաղը խաղում, այն մեկը YouTube-ի մեջ է, բայց ինչ-որ մեկը ճանաչում է Հիսուսին իր խոսքի միջոցով, էպիգնոսիս, YouTube-ի միջոցով չեն ճանաչում Հիսուսին, ոչ էլ Facebook-ի, ոչ էլ Instagram-ում շուշուտ նկարների վրա կտացնելու, ոչ էլ լուրերով, անձնական փոխհարաբերության, անձնական ուսումնասիրության միջոցով, մեկը քնած է, մեկը հաց է ուտում, մեկը խաղ է խաղում, մեկը ինտերնետի մեջ է, իսկ մեկը անձնական ուսումնասիրության միջոցով ճանաչում է Հիսուսին։ Անցնում է մի քանի ամիս, մի քանի տարի, մարդը նույնպես ինտերնետի մեջ է, այն մեկը էլի ուտում է, իր կյանքը չի փոխվել, այն մեկը լուրեր է նայում, այն մեկը սերիալ, այս մեկը հայտնաբերեց բարգավաճումը, բժշկությունը, խոսքը հայտնություն է դառնում իր համար։ YouTube-ի մեջինը նայում է, ասում է ինչ-որ բան, ճիշտ չի, Աստված իրան օրհնում է, ինձ չի օրհնում, Աստված իրան սիրում է, ինձ չի սիրում, բա ինչի ինձ չի տալիս, իրան է տալիս։ Էպիգնոսիս։ Ես հավատում եմ, որ հաջորդ կիրակի հնարավոր է, եթե Տերը թույլ տա, Միլենը խոսի այս մասին, ու ես Արցախում կլնեմ, Ստեփանագերտում, ու դու ավելի խորը կհասկանաս սա ինչ է։ Աստված կենտրոնացած է, որ քեզ բարիք անի, սիրելիս։ Աստված կենտրոնացած չի, որ քեզ չարիք անի։ Հիսուսի հետ հանդիպողը բժշկվում էր։ Հիսուսի հետ հանդիպողը
չէր հիվանդանում ու մնում հիվանդության մեջ։ Հիսուսի հետ հանդիպողը ազատվում էր մեղքից։ Հիսուսի հետ հանդիպողը չէր խորանում մեղքի մեջ։ Հիսուսի հետ հանդիպողը փրկվում էր իր տան հետ միասին։ Ինչպիսին Աստված, ինչպիսին էր Հիսուսը երկրի վրա, ինքը օրհնում էր, հարություն էր տալիս, բժշկում էր, ազատում էր, դև էր հանում։ Չկար մեկը, որ տեսել եք տեղ, որ գրած է, եւ մեկ եկավ Հիսուսի մոտ, ասեց. Տեր, եթե կամենաս, կփրկես ինձ կամ կբժշկես։ Հիսուսը ասեց. հələ կմտածեմ, նոր կասեմ։ Գնա վաղը արի։ Եվ եկան նրա մոտ երկու կույրեր, եւ Հիսուսը ասեց. գնացեք երրորդ հիվանդանոց, այնտեղ լավ աչքի բժիշկ կա։ Ոչ, իր մոտ եկողին մի կողմ չհրեց, արկածող պատրույքը չհանգցրեց, կոտրված եղեգը չջախջախեց, բայց սիրեց, օրհնեց, բժշկեց, երջանկացրեց, ազատեց, ներեց։ Ես մեկ հարցում եմ, ինչի։ Նույնիսկ այդ մարդը հավատքել չուներ, տանիքից կախեցին 4 ընկերով։ Ոչ թե իր հավատքը տեսավ, այլ ընկերների, իր հավատքը տենալու բան չէր, չկար հավատք, որ տեսներ։ Ընկերների հավատքը տեսավ ու ասեց. ներված են քո մեղքերը։ Դուք տեսել եք Հիսուսում հանդիպում էր, ներում էր։ Փարիսեցիները միանգամից մի վարքյան, ոնց ներված են քո մեղքերը, հա հենց տենց։ Հիմա մայջդ վերցրա ու քայլի։ Որտեվ հիվանդության հիմքում ընկած էր ինքը իրան չներելը։ Ներվեցին, եկավ բժշկություն, գնաց տուն։ Հիմա ինչ այդ մարդը դժբախտացավ, թե երջանկացավ։ Աստծո հետ կյանքը երջանիկ է։ Աստծո հետ կյանքը ուրախ է անցնում։ Աստծո հետ կյանքը հաղթանակներով է անցնում։ Եթե այդպես չի, ուրեմն դու չես հասկացել ոչ Աստծուն, ոչ քեզ։ Դու կասես հովիվ հալածանքներն էլ ես ուրախ անցնում։ Հիմա ես ուրախ անցնում եմ հալածանքները։ Բա դժվարություններն էլ ես ուրախ անցնում։ Տեսել եք Պողոսն ու Շղան ինչ ուրախ անցնում են հալածանքները։ Բանտում ոտերը բանի մեջ, բայց սենց երևի մատերը սենց էին անում ոտի ու երգում էին ու փառաբանում էին։ Այդպես է թե չէ։ Աստծո հետ ուրախ է, որովհետև Աստծո հետ դու դատապարտված ես հաղթանակի։ Ոչ միտեղ Աստված չի նախատեսել քո պարտությունը։ Ոչ միտեղ Աստված չի նախատեսել քո հիվանդությունից մահը։ Ոչ միտեղ Աստված չի նախատեսել քո աղքատությունից մահը, քո կործանումը, այլ Տերը քո համար նախատեսել է կյանք ու ապագա։ Ու Աստծո խոսքը ասում է, որ Աստծո հայացքը շրջում ամբողջ երկրի վրա։ Ինքը ման է գալիս արդարի, որ ինչ անի, որ բարի քանի։ Որ բարի քանի, ինքը ման է գալիս մեկին, հələ ով կա, որ բարի քանի, ոչ թե որ չարի քանի, այլ որ բարի քանի։ Աստծո կամքն է, որ քեզ բարի քանի։ Աստծո կամքը քո օրհնությունն է։ Աստծո կամքը չի, որ քեզ պատժի ինչ որ բան գտնելով։ Դրա համար ինքը Հիսուսին է արդեն պատժել, որ քեզ օրհնի։ Ու քո պատիժը մեղքի Հիսուսի վրա է, որպեսզի դու ընդունես Հիսուսի օրհնությունը։ Ամբողջ խնդիրը Աստծուն սխալ հասկանալու մեջ է։ Ամբողջ խնդիրը այն է, որ մարդկությունը թույլ է տվել, որ թշնամին իրան խաբի, իսկ թշնամին ունի 6000 տարվա փորձ։ Սկսած Ադամից, ինչ էր ասում Ադամին, Եվային, Աստված քո բարին չի ուզում, քեզանից ինչ որ բան է պահել Աստված,
Այ որ ուտես դու իրապես կլինես։ Դրա համար ինքը քո լավը չի ուզում, ինքը քո վատն է ուզում, ինքը քեզանից ինչ որ բան է պահել։ Արի դու քո գլխու արա, դու տես ոնց է լավ լինում։ Դու հաշվի մի առ ինքը ինչ է ասել։ Դու արա այն ինչ որ հիմա ես եմ ասում։ Մինչև հիմա նույն հեքիաթը, նույն սուտը, որ Աստված քո բարիքը չի ուզում, Աստված քո լավը չի ուզում։ Դու հələ Աստծո խոսքը մի կողմ դիր, դու արա այն ինչ որ ես եմ ասում քեզ, ու դու տես որ քեզ լավ կլինի։ Մարդիկ ընկնում են այդ թակարդը։ Իսկ թշնամու մոտ հաջողվում է սիրող հոր, սիրող Աստծո կերպարը աղավաղելու դեպի դաժան մեկը։ Ու միշտ տեղ գտնվում են մարդիկ, որ ասում են Աստված արդար է, Աստված ոչ բարի է, ոչ չար է, այլ արդար է։ Այո, իսկ Աստծո արդարությունը դրսևորվել է Հիսուսին քո մեղքերի համար պատժելով։ Աստծո արդարությունը դրսևորվել է խաչի վրա իր որդու պատժով, որպեսզի դու ապրես խաղաղության մեջ, հանգստության մեջ, ազատության մեջ, սրբության մեջ ու զորության մեջ։ Հալելույա։ Աստծո արդարությունը դրսևորվել է ու դրսևորվում է խաչի վրա։ Ամեն։ Հալելույա։ Ուրեմն չթողես, որ սատանան քո մտքում աղավաղի Աստծո կերպարը։ Պողոս առաքյալը ասում է եւ թող սատանան մեզ զրկանք չանի, որ նրա հնարքներին մենք անտեղյակ չենք։ Եթե դու նրա հնարքներին անտեղյակ ես, ինքը քեզ զրկանք անելով։ Ինքը ասել է դու Աստծո կամքը քո բժշկությունը չի, դու հələ պիտի վաստակես քո բժշկությունը, դու հələ չներում ունես, հələ փնտրի տես որտեղ է քո չներումը, հələ փնտրի, մեկին հաստատ չես ները, մինչև չներես քո բժշկությունը չի գա։ Դու հələ պիտի վաստակես քո բժշկությունը, դու հələ շատ չես կարդացել, ու ինքը քեզ զրկանք կանի, որովհետև դու նրա գործերից անտեղյակ ես։ Իսկ Աստծո կամքը դրսևորվել է խաչի վրա քո համար։ Խաչը սա Աստծո կամքի դրսևորումն է մարդկության համար։ Այն ինչ որ Քրիստոս արել է, դա Աստծո կամքի դրսևորումն է, այն ինչ որ կատարվեց խաչի վրա, դա Աստծո կամքի դրսևորումն է։ Տեր ներիր նրանց չեն հասկանում ինչ են անում։ Սա ներումն է, որը որ արձակվեց երկրի վրա։ Իր արյունը թափվեց, իր վերքերով դու բժշկվեցիր, իր խոսքերով ու իր արյամբ դու ներվեցիր, իր հարությամբ դու արդարացար, իր աղքատանալով դու հարստացար, երբ որ Աստված մերժեց որդուն ու թողեց որդուն, դու որդեգրվեցիր, որպեսզի հավիտյան էլ Աստված քեզ չթողի, որպեսզի դու չլինես մերժված երբևիցե ու երբեք։ Աստված երբեք քեզ չի մերժելու։ Աստված քեզ միշտ ընդունելու է, սա խոստմունք է, եւ հավիտյան քեզ չեմ թողելու։ Ամեն։ Եվ հավիտյան քեզ չեմ թողելու։ Եվ հավիտյան քեզ չեմ թողելու։ Չլսես ոչ մի սուտ, որ հանգարց կարող Աստված քեզ թողի։ Հանգարց կարող Աստված իր ձեռքերը լվա։ Սա երբեք չի լինելու։ Սա սուտ է։ Նա ասել է հավիտյան քեզ չեմ թողի։ Հավիտյան քո հետ կլինեմ։ Ինչի միջով էլ անցնես, ես հավիտյան քո հետ կլինեմ։ Ու ցանկացած իրավիճակում, ցանկացած պայմաններում, ցանկացած ժամանակ, երբ որ դու հայացքդ ուղղում ես դեպի հորդ, ասում ես պապ, ինքը ասում է ինչ բան ես։ Կապ չունի դու որտեղ ես, կապ չունի դու ինչքան խորն ես։ Երբ որ դու ասում ես պապ, ինքը ասում է ինչ բան ես։ Ինչ բան ես։ Կապ չունի քեզ ինչքան է դժվար, եթե դու թույլ տաս, ինքը քեզ կգրկի ու կհանի այդ փոսից։ Կապ չունի դե ինչքան ես կեղտոտվել, եթե դու թույլ տաս, ինքը կգրկի ու կհանի քեզ այդ փոսից։ Միշտ, երբ որ ասում ես պապ, երբ որ ասում ես հայր, դրանից հետո հնչում է սա, ինչ բան ես։ Ինչ։ Ինչպես ցանկացած ծնող մեր հայրը ուզում է, որ մենք երջանիկ լինենք,
Իմ ամսվա սա իմ ուղերձն է, այս ամսվա իմ ուղերձն է հոկտեմբերի։ Ինչպես ցանկացած ծնող, մեր պապան ուզում է, որ մենք երջանիկ լինենք։ Ու ինքը ամեն ինչ արել է, որ մենք երջանիկ լինենք։ Ապրեք երջանիկ իր հետ։ Ապրեք երջանիկ, վայելեք իր հետ կյանքը։ Կենտրոնում իր հետ փոխհարաբերությունն է։ Երբ որ մենք թողում ենք իր երեսը, հնգնում ենք իր ձեռքի հետևից, դա վտանգավոր է։ Ես ձեզ պատմել եմ, չէ՞։ Ես ձեզ այս օրինակը միշտ բերում եմ։ Երբ որ ես մտնում եմ տուն, ասենք 3 օր Արցախում եմ եղել կամ 4 օր ու մտնում եմ տուն, սեմը վազելով գալիս է, ով երեխա ունի գիտի, որ էդի տենց է, հիմի նայում եմ Մարենք ծիծաղում եմ, որ իրենք, որտև է տենց է, վազելով գալիս է տենա դու իրան ինչ ես բերել, ընդեղ հենց մտնում եմ միած սիգնալ եմ տալի, պապանա եկե, բայց ինքը քո ձեռին անա, ինքը դաժե քո դեմքին, որ ուրիշ մարդ լինի մտնի, մեկա ինքը ասելու է պապանա եկե, որտև ինքը քո դեմքին չի նայում է տեսնի ինչ ես բերել, վուվու կա մեջը, ծամոն կա, կանֆետ կա մեջը, պապանա եկե, բայց իրան հետաքրքրում է քո բերածը։ Ագապեն մի քիչ արդեն մեծացել է։ Ինքը մի հատ դեմքի տանայում, հետո նոր ձեռքի տանայում։ Հա, պապանա եկե, մի հատ գրկում, հա։ Ես ուզում եմ քեզ ցույց տամ հոգևոր մանկությունը, հետո մի քիչ հասունությունը, հետո շատ հասունությունը։ Բայց մեկը ինչ կա այնտեղ, ինչ կա տոպրակի մեջ։ Իսկ իմ կնոջը ես եմ հետաքրքրում։ Որովհետև թե այն ինչ կա իմ տոպրակի մեջ, ինքը գիտեք ինչի, որտև ինքը արդեն SMS է գրել։ Որ մտնես Եղեգնաձոր ձու բեր, քաղցր բեր, մեկ էլ սուրճ բեր։ Մտի փռիցել լավաշ բեր։ Ինքը գիտի արդեն ինչ ունեմ ես։ Ինքը գրել է արդեն, որտև ինքը գիտի, որ ես բերելու եմ այդ։ Հասկանում եք, պարզ հոգևոր մանկություն, հոգևոր պատանեկություն, հոգևոր հասունություն։ Երբ որ Տերը գալիս է, դու գիտես ինչ ունի ինքը քո համար, որտև դու արդեն ասել ես պապ ջան, ինձ էս պետք է։ Ու դու գիտես, որ դու արդեն դա ունես։ Որտև 2000 տարի առաջ խաչի վրա ինքը խոստացել է քեզ։ Հալելույա, հալելույա։ Ես դեռ իմ քարոզին չեմ ասել։ Կողոսացիս 3-րդ գլուխ։ Կողոսացիս 3:1։ Հալելույա, այսօր երեկոյան նույնպես սա եմ քարոզելու։ Առաջ եկեղեցում, հետո Երևանում, առաջ Եղեգնաձորում, առաջ ուրիշ ձև էր, չէ, առաջ Երևանում, հետո Եղեգնաձորում, հիմա ինչ որ միշտ առաջ Եղեգնաձորում ա լինում ինչ որ բաներ։ Հետո չգիտենք ինչ որտեղ լինում է թե չէ, բայց առաջ Եղեգնաձորում լինում է։ Կողոսացիս 3:1, 2 եւ 3, առաջի 3 խոսքերն ենք նայելու իրար հետ։ Ու օրհնվելու ենք, ամեն։ Հալելույա, հալելույա Հիսուս։ Արդ եթե Քրիստոսի հետ հարություն եք առել, ուրեմն վերին բաները փնտրեցեք։ Եկեք լավ ընդհանուր կարդանք ամբողջը, հետո առանցին իրար հետ նայենք այս խոսքը։ Այսօրվա քարոզը կոչվում է Կողոսացիս 3:1-3 վերնագիրը։ Արդ եթե Քրիստոսի հետ հարություն եք առել, ուրեմն վերին բաները փնտրեցեք, որտեղ Քրիստոսն է նստած Աստծո աջ կողմում։ Վերին բաների մասին մտածեք եւ ոչ թե այն, որ երկրի վրա է, որովհետև դուք մեռաք եւ ձեր կյանքը պահված է Քրիստոսի հետ Աստծո մեջ։ Հալելույա։ Սրանք հզոր խոսքեր են։ Գիտեք, այս փոքր թղթերը ամեն խոսքը մի հատ գանձ է։ Սկսած Գաղատացիից, Եփեսացից, Կողոսացից, Փիլիպեցից, ամեն մեկը մի հատ գանձ են։ Արդ եթե Քրիստոսի հետ հարություն եք առել, ուրեմն վերին բաները փնտրեք։ Հարցը դու գիտես, որ դու Քրիստոսի հետ հարություն ես առել։ Ես երբ հարություն առա։
Ես էլ հարություն չեմ առել։ Բայց խոսքը ասում է, որ մենք նրա հետ մեռանք ու նրա հետ հարություն առանք։ Երբ խաչի վրա, որտեղ, Գողգոթայում, ոնց, այն ամեն ինչ, որ Քրիստոս արեց, ինքը արեց քո համար ու քո փոխարեն։ Այն ամեն ինչ, որ Քրիստոս արեց, ինքը արեց քո համար ու քո փոխարեն։ Քրիստոս մահացավ ամբողջ մարդկության համար ու ամբողջ մարդկության փոխարեն, ու Քրիստոս հարություն առավ ամբողջ մարդկության համար ու ամբողջ մարդկության փոխարեն։ Ու երբ որ դու ընդունեցիր Քրիստոսին, քո հին մարդը իր հետ մեռավ, երբ որ դու ասեցիր դարեր իմ Տերը, քո նոր մարդը հարություն առավ, նոր արարածը։ Ու դրա համար խոսքը ասում է, եթե դու Քրիստոսի հետ հարություն եք առել, եթե դու հասկացել ես, որ դու նոր արարած ես, եթե դու հասկացել ես, որ Քրիստոսի հետ հարություն ես առել, եթե դու հասկացել ես, թե դու ով դարար, եթե դու հասկացել ես, որ դու Աստծո պատկերով ու Աստծո նմանությամբ ես, իսկ Աստծո պատկերը ուներ Քրիստոսը, Քրիստոսի պատկերով ես, որովհետև երբ որ մենք ասում ենք Աստծո պատկեր, Աստծո նմանություն, մենք չենք հասկանում այդ որն է։ Որտեվ Աստված աներևույթ է ու ոչ ոք Աստծուն չի տեսել, բացի միածին որդին, բայց Կողոսացիս 1:15 ասում է, որ Քրիստոսը Աստծո պատկերն ուներ։ Սրա համար մենք պետք է, որպեսզի ավելի լավ հասկանանք, թե մենք ինչպիսին ենք, թե ինչպիսին դառանք մենք, Աստված մեզ ինչպիսին դարձրեց, մենք պիտի նայենք Քրիստոսին։ Մենք Քրիստոսի պես ենք։ Մենք ունենք Քրիստոսի պատկերը։ Արդ եթե դու սա հասկացել ես, եթե դու հարություն ես առել, ուրեմն վերին բաները փնտրեք։ Այն մարդը, ով հասկացել է, որ ինքը Քրիստոսի հետ հարություն առավ, ինքը ունի կրում է Քրիստոսի կյանքը, ինքը այլևս նույնը չի, իր հին մարդը, հին էությունը, ընկած մարդը, որը որ ինքը ժառանգել էր Ադամից, ընկած բնույթը, մեղավոր բնույթը, այլևս չկա, խաչին գանված է, ընկած մտածելակերպը, այլևս չկա, խաչին գանված է, ինքը գիտեք ինչ անում, ինքը փնտրում է վերինները, որովհետև վարում փնտրելու էլ բան չկա։ Ես չունեմ ստեղ փնտրելու բան։ Ես ընդեղի քաղաքացի եմ։ Երբ որ մեզ պետք է ինչ-որ բան փնտրենք Եղեգնաձորում, հաճախ մենք չենք գտնում։ Ստեփանակերտում դա ավելի դժվար է գտնելը։ Օրինակ լավ կոշիկ, լավ շոր։ Մենք հետ ենք գնում, Երևանում ենք փնտրում։ Երբ որ Ամերիկայի դեսպանը ուզում է ինչ-որ բան փնտրի հագուստի մեջ, ես չեմ կարծում, որ ինքը գնում է հագուստի աշխարհ, ունդեղի բոթասների մեջ է իրան բոթաս փնտրում։ Թե մտածում եք տենց է։ Ֆիրդուս էլ չի գնում։ Ֆիրդուսը փակել են։ Մալացե էլ չի գնում։ Այդ իմ հին ինքը փնտրում է այն վայրից, որը որ իր քաղաքացիությունից է ստեղ։ Վերինները փնտրեք։ Ինչքան վերինը փնտրեմ, ինչքան, այդ որն է այդ վերինը, ինչքան վերինը, որտեղ Քրիստոսն է նստած, որտեղ Քրիստոսն է նստած, Աստծո աջ կողմում, այդքան վերին է, դրանից վերին էլ չկա, Աստծո գայից վերև էլ չկա, բա ինչ կա ընդեղ, ընդեղ իմ ով լինելն է, որտև ես Քրիստոսում եմ հոր աջ կողքում նստած, նույն Կողոսացիս թուղթն ասում, հետո Եփեսացիսը, առաջ Եփեսացիսը, հետո Կողոսացիսը, ընդեղ Աստծո փառքն է ու մեծությունը,
որովհետև հրեշտակները Եսային ասում են նայում էին Աստծու փառավոր մեծության իրագահին ու փակում էին իրանց թևերով իրանց աչքերը ու ասում էին սուրբ է, սուրբ է, սուրբ ես։ Հետո էլի բացում էին, էլի փակում էին։ Չեն կարողանում երկար նայել այդ փառքին, էլի փակում էին։ Դու այդ պատկերով ես ստեղծված։ Դու այդ փնտրի, թե դու ում պատկերով ես ստեղծված։ Թե դու ում պատկերով ես ստեղծված։ Թե դու ինչպիսին ես։ Թե ինչ կա այնտեղ երկնքում։ Ոչ թե այն ինչ որ ստեղ է։ Ինչպես Ամերիկայից ստեղ բացված են խանութներ, օրինակ Adidas-ը, չէ՞, ու էլի բրենդեր։ Ու եթե Ամերիկայի դեսպան ուզենա ինչ-որ բան գնի ինքը այնտեղ է գնալու, որտեվ էդի Ամերիկայից է հոսում։ Այնպես էլ երկնքից Աստծու գահից ստեղ կան բացված վայր, արքայությունը, եկեղեցին, արքայությունը, որ ընդեղից է հոսում։ Մենք պիտի փնտրենք այն, ինչ որ արքայությունից է, արքայությունն է։ Դրա համար է Տերը ասում, երկու բան կա, քո դիրքը, քո ով լինելը ընդեղ է, հոր աջ կողքում, սա արդարությունն է։ Դրա համար է Հիսուս ասում սկզբից փնտրեք Աստծու արդարությունը ու արքայությունը։ Իսկ երկրորդ բանը ինչ հոսում անդերից, դա իր արքայությունն է, իր սիստեմը, թե ինչպես է ինքը կառավարում, ղեկավարում։ Փնտրեք արդարությունը, արքայությունը։ Հասկացեք, թե դուք ով եք իր մեջ, իր գահի մեջ։ Ու հասկացեք, թե ինչ է հոսում գերբնական մատակարարում անդեղից։ Երկրորդ խոսք, վերին բաների մասին մտածեք եւ ոչ թե այն, որ երկրի վրա է։ Առաջի խոսք, փնտրեք վերինը։ Ինչքան վերին, որտեղ որ Քրիստոսն է։ Երկրորդ խոսք, վերինների մասին մտածեք։ Փնտրեք, ինչի վրա ես դու կենտրոնացնում քո ողջ կյանքը։ Նորից սկզբում փողը չի, վերջում է փողը։ Սկզբում արքայությունն է ու արդարությունը։ Վեսլի Կենյոնը շատ լավ սա բացատրում է։ Ասում է սկզբից ձինը, հետո նոր սայլն է։ Սկզբից ձինը ու ձին սայլին չի նայում, որտև առաջ չի գնա։ Սայլը ձյու հետևում է։ Երբ որ մենք թարս ենք դնում սկզբից բարգավաճումը, ոչ մի բան չի լինում։ Դրա համար սկզբից Աստծո խոսքը ասում է փնտրեք այն, ինչ որ վերևում է, երկնքում է։ Հիսուսը իրան ավելի է բարձրացնում, ասում է արքայությունը, արդարությունը փնտրեք, որտև իր գահից է հոսում արքայությունը ու իր մեջ է քո արդարությունը։ Հալելույա։ Այն դիրքը թե ով ես դու։ Գիտեք, մեզ միայն պետք չի հասկանալ շնորհքը, մեզ պետք է հասկանալ նաև արդարությունը։ Շնորհքը դա նա է, թե ինչ արեց Քրիստոս խաչի վրա, թե ինչ բարեհաճությամբ Աստված քեզ վերաբերվում։ Արդարությունը դա նա է, թե դու ով դառար իր կատարած գործի հետևանքով, թե դու ինչպիսին դառար իր կատարած գործի հետևանքով։ Բայց սրա համար, որպեսզի դու հասկանաս իր շնորհքն ու արդարությունը, քեզ պետք է, որպեսզի դու մտածես այն, ինչ որ երկնքում է։ Վերին բաները մտածեք եւ ոչ թե այն, ինչ որ երկրի վրա է։ Վերին բաները մտածեք։ Վերին բաները մտածեք։ Այս երկրի վրայինները բոլորն էլ կարողանում են մտածեն։ Դուք վերինը մտածեք։ Դուք ձեր միտքը կենտրոնացրեք վերինի վրա։ Քեզ կառավարում է այն, ինչ որ քո մտքի մեջ է։ Քեզ կառավարում է այն, ինչ որ քո մտքի մեջ է։ Աշնանը եկեղեցու քույրիկների
մտքի մեջ հայտնվում է զաքատարած բանկեքը։ Ու իրանք, քանի որ ամբողջ օրը մտածում են այդ կարմիր բիբարի վրա, այդ պամիդորով լեչոյի վրա, այդ մարինատի վրա, այդ թթու վարունգների վրա, իգրայի, պերեցի, էլ ինչ կա, ախորժակի, դա իրանց կառավարում է, որովհետև դա իրանց մտքի մեջ է, այն ինչ որ քո մտքի մեջ է, դա քեզ կառավարում է, ու իրանք գնում են սենց, այսօր կիրակ է, բայց ոչինչ, 30 կիլո պամիդոր ամուսինս բեր է, կլնի ես մնամ, օրը տարի է գերակրում, նույնիսկ Գեղեգնաձորում ասացված կա, օրը տարի է գերակրում, օրը տարի է գերակրում, Հիսուսն էլ ասում է, որ խոսքն է գերակրում, խոսքն էլ հոգի է գերակրում, եթե դու ընտրում ես օրը տարի է գերակրումը ու անարգում ես խոսքն էլ հոգի է գերակրումը, դու կունենաս գերակրված ընտանիք, բայց սոված հոգի։ Գիտեք ինչ է կատարվում։ Երբ որ քո մտքում Ղարաբաղյան կոնֆլիկտն է միայն դու ուրիշ բանի մասին չես մտածում, Քովիդը դու ուրիշ բանի մասին չես մտածում, վակցինացիան դու ուրիշ բանի մասին չես մտածում, այն ինչ որ քո մտքում է, քեզ կառավարում է։ Դրա համար Աստծո խոսքը բազմաթիվ տեղերում ինքը խոսում է մտքի նորոգության մասին, ճիշտ մտածելու մասին, վերինները մտածելու մասին, որպեսզի դու սովորես, որպես եկեղեցի, որպես Աստծո զավակ, խոսքը պահես քո մտքում։ Երբ որ դու սովորես ամեն օր խոսքը դնես քո մտքում, որտեվ վերինը նաև խոսքն է քեզ կառավարելու, խոսքն է քեզ առաջնորդելու, երբ որ դու սովորես ամեն օր քո մտքում Աստծո խոսք դնելու, այն խոսքը, որ քո մտքի մեջ է պտտվում, այդ խոսքը քեզ կառավարելու է։ Մենք ամեն օր, որ աղոթում ենք ստեղ, մենք համարյա ամեն օր ունենք խոսք։ Համարյա ամեն օր վերցնում ենք խոսք ու այդ խոսքի հիման վրա ենք աղոթում, որպեսզի այս խոսքը ամբողջ օրվա մեջ լինի մեր մտքում, որպեսզի այս խոսքը ամբողջ օրվա մեջ մեր մտքի մեջ պտտվի, ոչ թե քո մտքի մեջ պտտվի այն երգը, որ առավոտշուտ YouTube-ից լսել ես Բուտիրկայի կամ չգիտեմ ում, այլ քո մտքի մեջ պտտվի այն խոսքը, որը որ դու առավոտշուտ դրել ես քո հոգու մեջ, ու քո մտքի մեջ հետո դու գցեցիր քո հոգու մեջ, ու դու լեզուներով աղոթում ես, երբ որ գալիս է ինչ-որ խնդիր, այդ խոսքն է պտտվում, այդ խոսքն է մի հատ անցնում քո աչքերի առաջ, ոչ թե այն, ինչ որ քեզ խանգարելու է։ Վերինը մտածեք, սիրելիներս, ձեր միտքը պետք է ուղղված լինի դեպի երկինք, դեպի արքայություն, դեպի Տիրոջ գահը, ոչ դեպի ներքև, հասկանում եք, շատ անգամ մեր աղոթքներն է սխալ ուղղված, մենք ներքևի դիրքից ենք աղոթում, այնինչ Աստծո խոսքը ասում է, որ դու Քրիստոսի մեջ հոր աջ կողքում նստած եք, դու պիտի վերևից տեսնես ամեն ինչ, դու պիտի վերևից խոսես քո խոսքերը, որպես թագավոր, որպես քահանա, ոչ թե որպես զոհ, ինչի է խոսքը ասում, վերինը մտածեք, վերինը փնտրեք, որովհետև մարդը ինքը իր հին էությունը Ադամից ժառանգած մեղավոր էությունը հիմա խաչի վրա է, բայց այդ մտածելակերպը դեռ քո մեջ է։ Քո հին էության հարցերը լուծել է Հիսուսը, երբ որ դու ընդունել ես Հիսուսին, դու դառել ես նոր արարած, դու ընդունել ես նոր էություն, նոր կյանք Հիսուսին։ Ու քո հին էությունը, որը որ քեզ տանում էր մեղ գործելուն, դու ձգտում էր, դու վայելում էր մեղքը, էլ չկա, բայց միտքը, մտածելակերպը հին դեռ կա, ու ամբողջ հարցը քրիստոնյայի համար դա մտքի նորոգությունն է, սիրելիս, որը որ մեր այս ամսվա թեման է, որ մենք մեր միտքը նորոգենք, հին էությունը չկա, հին մտածելակերպը կա, հին մարդը չկա, բայց հին մտածելակերպը կա, դրա համար է Պողոս առաքյալը ասում, եթե դու Քրիստոսում ես, դու նոր արարած ես, հները անցան ամեն բան նոր եղավ,
Եթե դու չես հասկացել, որ հները անցան, եթե դու դեռ քո միտքը չես նորոգում, Աստծո խոսքի համաձայն ամեն բան նոր չի լինի։ Դրա համար է խոսքը ասում՝ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ ձեր մտքի նորոգությամբ նորոգվեք, որ քննեք, թե որն է Աստծո կամքը։ Այն մարդու միտքը նորոգված չի, ինքը չի կարողանում հասկանալ Աստծո կամքը։ Բա որն է աշխարհի կերպարանքը, ընկած կերպարանքը, ընկած ադամական, ընկած մարդու բնույթը։ Աստծո խոսքը ասում է՝ դու մի մտածիր ընկած մարդու պես, զոհի պես, մեղավորի պես, դա մեղավոր էությունն է, ընկած մարդու էությունը մեղավոր էությունն է, ինքը միշտ մեղավոր է, ինքը ինչ-որ բան անում է, մեղավոր է, չի անում, մեղավոր է, ինքը միշտ իրան մեղավոր է զգում, թե ինչն է պատճառը, ես չեմ ուզում խոսեմ, միգուցե ինչ-որտեղ եկեղեցուց են միշտ նենց անում բեմից, որ ինքը իրան միշտ մեղավոր զգա, ես չեմ ուզում այդ մասին խոսեմ, բայց սա ընկած մարդու բնույթն է, երբ որ ինքը միշտ մեղավոր է, միշտ ու քանի որ ինքը այդ բնույթը ունի, այդ մտածելակերպը ունի, ինքը երբեք էլ չի դադարում մեղ գործելուց, ինքը իրան չի տեսնում նոր արարած ու արդար, ինքը իրան դեռ տեսնում է մեղավոր եւ դա է պատճառը, որ ինքը չի դադարում մեղ գործելուց, իրան թվում է բոլորը իրան մեղադրում են, իրան թվում է Աստված իրան մեղադրում է, ինքը գիտի ինքը մեղավորի մեկն է, ու ինքը նույնիսկ չի համարձակվում մտածի, որ ինքը արդար է ու սուրբ է։ Գիտեք, շատերը մտածում են դա հպարտություն է։ Փաստորեն ամենահպարտ մարդը Հիսուսն է եղել այս կյանքում։ Եթե դա հպարտություն է, ուրեմն ամենահպարտ մարդը Հիսուսն է եղել այս կյանքում։ Դուք ասես, հա, մենք ուր ենք, որ Հիսուսին հասնենք։ Ինչի մենք Հիսուսի փոխարեն չենք այս երկրի վրա։ Ինչի մենք Աստծո որդիները չենք այս երկրի վրա։ Ինչի մի հատ Աստծո որդի չէր Հիսուսը, հիմի գնաց, ցանվեց, որպեսզի մենք իր փոխարեն լինենք։ Ինչի խոսքը չի ասում, ինչպես Հիսուսն էր, այդպես էլ մենք ենք։ Ինչի մենք Աստծո պատկերով ու նմանությամբ չենք ստեղծված, ինչն է պատճառը, որ մենք մտածում ենք, որ մենք Հիսուսի պես չենք։ Հին ընկած բնույթից առաջացած մտածելակերպը, ընկած բնույթի, ընկած էության հարցը, սիրելիներս, Հիսուսը լուծել է, մտածելակերպի հարցը Հիսուսը չի լուծելու։ Տերը չի ասում, ես կգամ քո միտքը կնորոգեմ, Տերը ասում է դու քո միտքը նորոգի, էության հարցը փոխված է, էության հարցը լուծված է, մտքի հարցը դու պիտի լուծես, նորոգելով քո միտքը, դեպի ուր, դեպի Աստծո պատկերն ու նմանությունը, ինչպես խոսքը կարդալով, խոսքի հետ համաձայնվելով, խոսքը խոսելով, խոսքի մեջ ապրելով։ Դեպի ուր ենք նորոգում մենք մեր միտքը, երբ որ ինչ-որ բան փչանում է, մենք իրան նորոգում ենք, բերում ենք նախնական տեսքին, դեպի մեր նախնական տեսքը, դեպի մեր նախնական դիրքը, դեպի Աստծո պատկերը ու Աստծո նմանությունը, դեպի Քրիստոս, որտեղ Քրիստոս Աստծո պատկերով ու նմանությամբ էր, որ ավելի լավ հասկանանք։ Կրոնը ասում է դու Քրիստոսի պես չես։ Խոսքը ասում է, որ դու Քրիստոսի պես ես։ Դու քո միտքը պիտի նորոգես դեպի Քրիստոս, որ դու Քրիստոսի պես ես, դեպի Աստծո պատկերն ու նմանությունը, ինչպես խոսքը կարդալով, խոսքը ուսումնասիրելով, խոսքը խոսելով ու խոսքի մեջ ապրելով ու խոսքի հետ համաձայնվելով։ Եթե դու չունես ժամանակ խոսքի հետ շփման, դու չունես ժամանակ միտքդ նորոգելու ու քո միտքը մտածելու է ընկած էության պես, ընկած բնույթի մտքերն ես դու ունենալու, աղքատ մտածելակերպ։ Նայեք, այն ինչ որ Եդեմում էր, Եդեմում չկար ընկած բնույթ։ Ես ձեզ ասել եմ, որ Աստվածաշունչը ունի երկու իդեալական գլուխ, 66 գրքերն էլ Աստծո շնչով են ներշնչված, Աստծո խոսքն են, բայց այդ 66 գրքից ընդամենը երկու գլուխ իդեալական, որտեղ չկա մեղք, որտեղ չկա սատանա, որտեղ չկա անեծք, որտեղ չկա սուտ, դա ծննդոց առաջ երկու գլուխն է։ Հետո
մեղքը ծնվեց։ Հետո մեղքը մտավ մարդկության մեջ։ Եկեք նայենք Ադամը ինչպես էր մտածում Եդեմում։ Ինքը հիվանդ չէր, ինքը զոհ չէր, ինքը աղքատ չէր, ինքը հազիվ հասցնելու մտածելակերպ չուներ, ծայրից ծայրի մտածելակերպ չուներ, թոշակից թոշակի, աշխատավարձից աշխատավարձի։ Սա բոլորը ընկած մարդու մտածելակերպ է, ընկած մարդու, որը որ էտեյության հարցերը լուծված է, բայց միտքը հələ մնացել է։ Աղքատ մտածելակերպ։ Ես չեմ հասցնում։ Հազիվ ենք հասցնում։ Աղքատ մտածելակերպը բերում է խոսակցության։ Չենք հասցնում։ Փող չկա, հազիվ ենք հասցնում։ Ծերից ծեր։ Ոնց ես յոլա, ոնց ես սենց էլ մնա լավա։ Որ ասում եմ ոնց ես, ասում եմ լավ եմ, փառք Հիսուսին, գիտեք երկու անգամ ինձ ասել են։ Յո, ես էլ թազա լացելու ձև է։ Ասում եմ չէ, ես չեմ լացում երբեք։ Եթե ոչ Հիսուսի ներկայությունից երբեմն։ Չի հավատում։ Ասենք ոնց ես, լավ, գործերը ոնց է, փառք Հիսուսին, լավ, գնում առաջ։ Ինքը ինչ թազա բաներ է։ Ինչ որ նենց ես անում քեզնից փող ուզեմ, հա ուզեի։ Նենց ես խոսում, որ պարտք վերցնեն քեզնից, հա վերցրեք։ Բա ինչ ասենք։ Երբ որ մենք բրաունին փակում էինք, ես գիտեք, նենց ուժեղ տեսա, թե ինչքան է ուզում սատանան, որ Աստծո զավակները սխալ խոսեն։ Թե ինչքան ինքը ամեն ինչ անում է, մենակ դու սխալ խոսես, որտեվ քանի դեռ դու սխալ չես խոսել, ինքը չի կարող ոչ մի բան անել։ Ինքը չունի տեղ բռնելու, որ ինչ որ բան անե։ Իսկ մենք սխալ խոսում ենք, որտեվ սխալ մտածում ենք։ Սխալ մտածում ենք, որտեվ սխալ մտքեր ունենք։ Սխալ մտքեր ունենք, որտեվ մեր սրտի մեջ սխալ բան է լցված։ Մեր սրտի մեջ սխալ բան է լցված, որտեվ մենք մեր սիրտը խոսքով չենք լցնում։ Ամեն ինչ սկզբում էր խոսքը, սկզբում էր փողը չէր սկզբում։ Խոսքը, սկզբում է խոսքը, ամեն ինչ խոսքի մեջ է։ Ու եթե դու չես սիրում խոսքը, սկզբում չգիտեմ ինչն է քո մոտ, բայց եթե դու սիրում ես խոսքը, ու սկզբում խոսքն է, ու խոսքի հետ դու ունես շփում, կարդում ես, դնում ես քո սրտի մեջ, մտածում ես խոսքի համաձայն, խոսում ես խոսքի համաձայն, այդ ժամանակ ահա գալիս է այս աշխարհի իշխանը, բայց քո մեջ ոչ մի բան չունի։ Հալելույա, որտեվ Հիսուսի կյանքում սկզբում խոսքն էր։ Դու ինչ որ բան ստանում ես, թե չէ։ Ինձ միշտ թվում է ես ավելի ոգևորված եմ կարծում, քան թե դուք լսում եք։ Որտեվ ես ոգևորվում եմ Աստծո խոսքից։ Ինչ է խոսում։ Սկզբում խոսքն է։ Եթե դու քո միտքը խոսքով չես լցնում, դու խոսելու ես ամեն ինչ բացի խոսքից։ Գիտեք, ես տեսա, որ մեր հարևաններից մեկը հերթով խանութներ է ու ասենց գնաց եկավ ասում է սաղ փողերը դրիր ես բրաունի մեջ ու փողերը պրծավ, չէ? Ասի չէ, ես շատ փող ունեմ։ Մեկ էլի գնաց եկավ ասում է մարդ էս ինչ եղավ, սաղ փողերը դրիր ես բրաունի մեջ ու փողերը պրծավ։ Ասի չէ, իմ փողերը չի վերջացել։ Էլի գնաց եկավ ու երևի մի 7 անգամ, 8 անգամ ու ես հասկացա մի բան, որ սատանան ուզում է, որ ես ուղղակի ասեմ հա։ Որ ինքը ասի տեսակ տղերք, ասեց հա պրծել է, դե գնացեք գործի։ Ու վերջում ես իրան ասեցի, անունը չեմ ուզում տամ, ապեր, իմ փողերը շատ է ու չի պրծնում։ Ու ես քարտ ունեմ, որ բեզլիմիտ է։ Ու հետի բրաունի հետ կապ չունի, սենց թևս գցել է իր ուսին։ Ու հետի բրաունի հետ կապ չունի։ Ու իմ փողերը միշտ ավելանում են, չեմ պակասում։ Էլ չասես հետի։ Ասեց եղա Վարո ջան ու գնաց ու էլ չեկավ։ Սատանան ամեն ինչ կանի, որ քեզ խոսացնի։ Որ դու խոսես։ Ու կյանք չխոսես։ Մահ խոսես։ Որպեսզի ինքը սկսի գործել։ Իսկ թե դու ինչ ես խոսում, դա նրանից է, թե ինչ կա քո
Գիտեք, մենք միշտ sense ենք անում, թե ինչ կա քո սրտում, բայց դա տենց չի։ Ստեղ չի կարա խոսք լինի։ Ստեղ միայն արյունը լավ պատտվում, թե ինչ կա քո սրտում։ Քո սրտում։ Երբ որ Աստվածաշունչը խոսում է սրտի մասին, ինքը խոսում է սրտի մասին, ոչ թե սրտի, այլ սրտի։ Սրտի, շատ կարևոր է այս որ դու հասկանաս։ Սրտի մասին, սրտի, գիտակցության, ենթագիտակցության, շնչի, էմոցիաների, կամքի, ենթագիտակցության, իսկ ինչ որ բան ընկնում է քո սրտի մեջ կրկնողության միջոցով։ Երբ որ դու կրկնում ես Աստծո խոսքը, Աստծո խոսքն է ընկնում քո սրտի մեջ։ Երբ որ դու կրկնում ես այն, ինչ որ աշխարհն է կրկնում, երբ որ դու կրկնում ես այն, ինչ որ հին ընկած էությունից է, ինչ որ մեկը սկսում է գործել քո կյանքում։ Գա Սարնե ջան։ Հալելույա։ Փառք Հիսուսին, որ ինքը թույլ է տալիս, որ մենք իր խոսքի խորությունները հասկանանք։ Առակած գիրքը ասում է ինչպիսի մտքեր որ ունես քո սրտում, հետաքրքիր է, չէ՞։ Ինչպիսի մտքեր որ ունես, դու չես կարող մտքեր ունենաս քո սրտում։ Ինչպիսի մտքեր որ ունես քո սրտում, դու այդպիսին ես։ 23:7-ն է։ Ինչպիսին ես դու։ Եկեք այսօր որոշում կայացնենք, սիրելիներս։ Խոսք ընդունենք մեր սրտում, խոսքը կրկնենք։ Որովհետև, նայեք, 3-րդ գլուխ ասում է, որովհետև դուք մեռաք եւ ձեր կյանքը պահված է Քրիստոսի հետ Աստծո մեջ։ Չկա քո հին էությունը մեռավ, իսկ քո կյանքը նոր էությունը։ Կյանքը սա Աստծո էությունն է։ Կյանքը Աստծո էությունն է։ Մահը սատանայի էությունն է։ Կյանքը Աստծո էությունն է։ Դու ունես Աստծո էությունը, քեզ փոխանցվել է Աստծո կյանքը։ Գիտեք ոնց, այդ կյանքը Քրիստոսի մեջ էր։ Հովհաննես 1:4 նրանում էր կյանքը եւ կյանքը մարդկանց լույսն էր։ Երբ որ Քրիստոս մահացավ, այդ կյանքը, երբ որ դու ընդունեցիր Քրիստոսին, այդ կյանքը փոխանցվեց քեզ։ Քեզ մնում է քո միտքը նորոգես։ Որ չմտածես ընկած մարդու պես, այլ նոր արարածի պես։ Չմտածես որպես աղքատ չենք հասցնում, որպես հիվանդ։ Հիվանդությունից հիվանդություն են գնում, լավ չեմ, հիվանդ եմ, թևերս թուլացավ, աչքերս քյոռացավ, ոտերս թուլացավ։ Ինչքան սխալ խոսքեր, սխալ մտածելակերպի հետևանքով։ Որպես զոհ, ոչ մեկ ինչ չի հասկանում, եկեղեցում ինչ չեն սիրում, հույվը անցավ բարև չտվեց, Սարինեին 3 անգամ բարևեց, ինձ 2.5 անգամ, 2 հատ ասեց բարև, մի հատ էլ սենց ժպտաց, ուրեմն ես ոչ մեկի պետք չեմ, դա զոհի մտածելակերպ է, համեմատական տանելով, գիտեք, հույվը ես ինչի տուն 2 անգամ գնաց, իմ տուն մի անգամ եկավ, ուրեմն ես լավը չեմ։ Ես չեմ ծառայում, ուրեմն ես լավը չեմ, ինչ որ մեկը ծառայում է, ուրեմն ինքը լավն է։ Այդ երբվանից է մեր արժեքը որոշվում մեր ինչ որ բան անելով։ Չէ որ մեր արժեքը վաղուց արդեն որոշվել է Քրիստոսի թափածարյամբ։ Դու թանկարժեք ես, չնայած նրա, թե դու ինչ ես անում։ Շատերը այսօր ուզում են իրանց ծառայությունով սենց իրանց արժեքը վաստակեն։ Լավ երգեմ, որ Աստված բարեհաճի ինձ։ Գնահատական տալու մտածելակերպով։ Մի օր մենք առանցիկ խոսենք այս մտքերի մասին։ Երբ որ դու սկսում ես զուգահեռներ տանելու գնահատական տալ։ Իսկ Աստված ընդհանրապես ուրիշ ձև է մտածում։ Աստծո համար բոլորը լավն են։ Աստծո համար առավոտը եկար աշխատեցիր, թե 8-ին աշխատեցիր, 9-ին 5000 դրամ ես ստանում։ Օրինակի համար։ Հասկանում եք, առակը, հիշում եք, առավոտը 8-ից աշխատում է, այն մեկն էլ 9-ին 8-ին եկե։ Ինչ կա անելու բան, դու հələ մի հատ այս սաղի հետևից հավաքես, 20 հոգին առավոտվանից աշխատել են, հավաքում, վերջում սաղին նույն փողն է տալի։ Ու վերջում էլ
նեղվում են, ինչի եք նեղվում, ժողովուրդ։ Մի հատ տղա ունի Հովնաթանը, երբ որ Սավուղն ու Հովնաթանը մահացան, իր դայակի այդ տղային 5 տարեկան էր, ուզում էր փախցնել, ձեռքից գցեց 2 ոտքերը կոտրեց, 2 ոտքերից կաղա։ Անունը Մեմփիբոստե է։ Ու Դավիթ ասում է, բերեք, ես ուզում եմ իրան բարիք անեմ։ Հապեց Մեմփիբոստեն ով է։ Իր հոր սիրո համար։ Իր հոր հետ ես ուխտ ունեմ։ Դուք չգիտեք, Մեմփիբոստեն նույնիսկ չգիտեր։ Ու երբ որ Մեմփիբոստեին բերում են Դավիթի մոտ, ինքը ասում է, ճիշտն ասած իրան որ ասում են թագավոր ուզում է քեզ տեսնի, ինքը մտածում է որ հեսա իրան սպանելու է թագավորը, որտեվ դե իր պապը թագավորի թշնամին է եղել։ Գիտեք ինչի, որտեվ ինքը չէր ճանաչում թագավորին, ու ինքը չգիտեր այդ ուխտը։ Շատերը, երբ որ ասում ես ծառայություն է, եկեք իրանք փախնում են, չեն գալ, իրանց թվում է հեսա պիտի գան եկեղեցի Աստված sense մի հատ լսել եք որ ասում են մարգարե է գալի, եկեղեցու կեսը չի գալի ծառայության։ Իրանց թվում է հեսա մարգարեն գալի ասելու դու 3-ի առաջ օրը քո հեռախոսով ինչ էիր նայում։ Ոչ։ Շատերին թվում է որ Աստված իրանց կանչում է որ պատժի։ Ու Մեմփիբոստեն եկավ ասում է, «Էս մեռած շունը ով է որ ին վրա նայում ես»։ Դավիթը սկի չլսեց ինքը ինչ ասում։ Ասաց դու չգիտես իմ ու քո հոր փոխհարաբերությունը։ Ես քեզ ուզում եմ բարիք անեմ։ Բայց ես ով եմ, ես ոչ մի բան չեմ արել։ Բայց ես չեմ էլ ասում որ դու ինչ որ բան ես արել։ Քո հոր սիրո համար։ Հայրը որդու հետ ունի ուխտ։ Դու ընդունել ես որդուն ու այդ ուխտի պատճառով Աստված ուզում է քեզ բարիք անել։ Աստված ուզում է քեզ բարիք անել։ Աստված ուզում է քեզ բարիք անել։ Աստված չի ուզում քեզ չարիք անել։ Աստված ուզում է քեզ բարիք անել։ Հասկանում ես։ Դու պիտի ընդունես ես։ Ոչ թե Աստված կենտրոնացած է որ քեզ չարիք անել, այլ Աստված ուզում է քեզ բարիք անել։ Բացեք թագավորաց գիրքը ու կարդացեք Հովնաթանի պատմությունը, Մեմփիբոստեի պատմությունը։ Ու ինքը վերականգնում է ամեն ինչ։ Սիբային ասում է դու քո որդիների ծառաների հետ այդ արտերը պիտի մշակեք ու տաք իրան։ Ու ասում է դու էլ իմ սեղանից ես ուտելու։ Ու երբ որ Մեմփիբոստեն նստում է Դավիթի հետ հաց ուտելու, այնտեղ մենակ Դավիթն ու Մեմփիբոստեն չեն, հասկանում եք։ Այնտեղ Նազիրն է, Վեզիրն է, այս տղեն է, այն տղեն է, բոլոր Դավիթի տղերքն են ու ասում են պապա, էս ով է այս Մեմփիբոստեն։ 2 ոտքից էլ կաղա։ Ինչի է ինքը մեր սեղանից հաց ուտում։ Ինչի է ինքը թագավորական սեղանից հաց ուտում։ Ասում է իր հոր սիրո համար, իր հոր հետ ես ուխտ ունեմ։ Բայց ինքը արժանի չի որ այս սեղանին նստի։ Բայց ես իր հոր հետ ուխտ ունեմ, ինքը արժանի դառել է։ Ու երբ որ Մեմփիբոստեն Աբիսողոմին ասում է, ապեր հլը այդ բանը տուր, այդ բադի խորովածը տուր, Աբիսողոմը սենց ուզում է, ասի չհասկացանք, դու գիտես ես թագավորի տղա եմ, Դավիթ ասում է մի հատ արագ այդ բադի խորովածը փոխանցի Մեմփիբոստեին։ Դու չգիտես իմ ու իր հոր հետ փոխհարաբերությունը։ Ընդունում ես ինչ որ ասում եմ, հասկանում ես ինչ եմ ասում։ Հարցը Մեմփիբոստեն չի։ Հարցը Մեմփիբոստեի գործը չի։ Իր արարքը, խոսացածը, հարցը ուխտն է, որ Դավիթը ուներ Հովնաթանի հետ։ Հարցը այն չի, թե դու երեք ինչ ես արել։ Հարցը այն է, որ դու մտել ես այդ ուխտի մեջ։ Ու դու համարձակությամբ ես մոտենում շնորհքի գահին, որպեսզի հրեշտակին ասես մի հատ այդ բադի խորովածը տուր։ Ու ինքը նայի հորը պապանասի ուխտի մեջ է, եղնիկի խաշլամեն էլ հետը, որովհետև ես ասել եմ ամեն ինչ լինելու է առատությամբ։ Ընդունի, ես արժանի չեմ, ոչ մեկ էլ չի ասել, որ դու արժանի ես, քեզ արժանացրել են, որ գործից համար, ոչ մի գործիդ,
Բա ես 20 տարի ծառայել եմ։ 0 տեմը։ Աստված չի հաշվում քո ծառայությունը։ Ես 20 տարի ծառայել եմ, բայց ես այսօր էս չունեմ։ Դրանից չի։ Դու սխալ ես հասկացել։ Դու չես տալիս Աստծուն, որ տա։ Դու տալիս ես Աստծուն, որովհետև ինքը տվել է, ու դու հասկացել ես ու տալիս ես։ Բա ինչի՞ց է։ Ուխտի պատճառով է, որ դու ընդունել ես Հիսուսին։ Դա է պատճառը, որ Աստված ուզում է քեզ բարիք անի։ Ուղղակի որ դու մի օր ասել ես հա Հիսուսին, ուղղակի որ դու քո սիրտը բացել ես Հիսուսի համար, Աստված ուզում է քեզ բարիք անի։ Բարձրացրա ձեռքերդ, որ ընդունես։ Քո գործերից չի, քո ծառայությունից չի, քո անելուց չի, ասա Տեր, ես ընդունում եմ։ Ես ընդունում եմ, ես հասկանում եմ, որ դու ուզում ես բարիք անես։ Ես ընդունում եմ այն ամենը, ես ընդունում եմ այդ բարիքը, ես ընդունում եմ Հիսուսի անունով, ու ես հասկանում եմ, որ դա ինձանից չի, իմ գործերից չի, իմ սիրուն աչքերից չի, այլ ուխտի պատճառով է, քո ու քո որդու ուխտի պատճառով է, ու ես ընդունում եմ այդ ուխտը, ու ես ասում եմ, ես ուխտի զավակ եմ, ես ուխտի մեջ եմ, որովհետև ես Հիսուսին եմ ընդունել, հալելույա, ու այդ ուխտի պատճառով, ուխտի բոլոր խոստմունքները ինձ են պատկանում։ Ասա իմ հետ, ասա քանի որ Հիսուսը պահեց բոլոր պատվիրանները, ու ես ընդունեցի Հիսուսին, այդ պատճառով երկրորդ օրինաց 28-րդ գլխի բոլոր օրհնությունները առանց բացառության ինձ են պատկանում Հիսուսի անունով։ Հալելույա։